Բիթլիզը վտանգավոր իրավիճակ է ստեղծում Արդահանի դարպասների մոտ, հարված եւ գոլ։ Ուսե ֆուտբոլային հայ մեկնաբաններին մի օր բախտ վիճակվի նաև այսպիսի խաղ մեկնաբանել պրոֆեսիոնալ սպորտի ասպարեզում։ Իսկ առայժմ Բիթլիս և Արդահան թիմերը, ինչպես նաև Մուշը, Տիգրանակերտը, Մալաթյան, Վանը, Ադանան, Զեյթունը և Կարինը մրցում էին Սանկտ Պետերբուրգի ֆուտբոլային հայկական լիգայի շրջանակում։ Մրցաշարն արդեն 4-րդ տարին կազմակերպում է քաղաքի հայարակելական եկեղեցում կից նոր սերունդ երիտասարդական կազմակերպությունը։ Այս տարի մեր մրցաշարն անցկացվում Հայոց ցեղասպանության 100-ամյակի միջոցառումների շրջանակում ուստի բոլոր թիմերը միաձայն սատարեցին Արևմտյան Հայաստանի ամենախոշոր քաղաքների անուններով հանդես գալու գաղափարը։ Մրցաշարի հաղթող ճանաչվեց Բիթլիս թիմը, որն էլ ստացավ Սանկտ Պետերբուրգի հայկական մշակութային ինքնավարության նախագահ Կարեն Մկրչյանի փոխանցիկ գավաթը։ Մրցաշարը պարզապես հայկական չէր, այն հայրենասիրական էր։ Այդ ոգին ստեղծեց հայկական դրոշը, երաժշտությունը, թիմերը Արևմտյան Հայաստանի քաղաքների անուններով կոչելու գաղափարը։ Թիմերին այսպիսի անուններ տալը շատ ճիշտ որոշում էր, այն մեզ հիշեցնում է մեր պատմության մի էջի մասին, որը որքան էլ տխուր լինի, բայց պիտի միշտ հիշենք ու հարգենք։ Սանկտ Պետերբուրգի ֆուտբոլային հայկական լիգայի 4-րդ սեզոնի շրջանակում մրցեց 9 թիմ։ Մարզական այս իրադարձությունը մաս կազմեց համայնքի կողմից մշակված և Հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցին նվիրված միջոցառումների շարքին։